Ժայռ այս 6 շքեղ ամենագնացներից մեկը եւ դրամական մրցանակներ։ Աճարաբեծ.ge Բարև ձեզ, մենք աշխատում ենք 24 TV-ի ուղիղ եթերում հյուրընկալել ենք ողջ մնալու արվեստ հասարակական կազմակերպության ղեկավար Վովա Վարդանովին։ Բարև ձեզ, պարոն Վարդանով։ Բարև։ Շնորհակալ եմ հրավերն ունենալու համար։ Ես ուրախ եմ։ Պարոն Վարդանով, այսօր մեզ համար մեկ հատուկ թեմա եմ ընտրել եւ հիմնականում շեշտադրությունը դրա վրա ենք անելու, խոսելու ենք այն նախագծից, որն առաջարկել է իշխանության պատգամավորներից մեկը, ինքը այլ խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանը, նա ինչ է առաջարկում, առաջարկում է արագացված ընթացակարգով զինվորական ծառայություն, դա ենթադրում է մեկ նախադասության պասված, որ անձը կարող է վճարել 10 միլիոն դրամ, մեկ ամիս ծառայել ու ստանալ զին գրքույկ։ Ինչ դիրքորոշում ունեք։ Ստե մի քանի տարբեր տեսակետից, ասենք, պիտի նայես դրան, մեկը ռազմական ցելեսաբրազնոց, ոնց կոչվի, ոչ մի իմաստ ունի դրա մեջ թե չէ, եւ երկրորդը ինչ խնդիր ա դա լուծում իրականում այդ նախագիծ։ Առաջինը պետք է հիշենք, որ ցանկացած քաղաքական ուժ ներկայացնում է ինչ որ մեկին, բոլորին ներկայացնող քաղաքական ուժ ընդհանրապես երկրագնդի վրա գոյություն չունի ոչ մի երկրում, չկա տենց բան։ Հիմա տես միջին շերտի, մելկի բուրժուազիայի եւ ասենք բարձր աշխատավար ստացող վարձու աշխատողների ներկայացչական, ասենք, տես մի կուսակցություն ա եկել, որը բնականա ավելի շատ ա ժողովրդի շահերը ներկայացնում, քան օլիգարխիկ մեծ կապիտալների տեր մարդկանց, ասենք, կուսակցությունները։ Բնականա մելկի բուրժուազիայի բաները, շահերը շատ ավելի շատ են համընկնում քան ժողովրդի հետ, դրա համար է բացատրվում ա դրանով իրենց պոպուլյարնոստը, իրենց մեծ ժողովրդի մեջ այտենց ժողովրդականություն վայելելը, բայց իրենք ունեն որոշակի հասարակական պատվերներ, ոչ թե լրիվ հասարակության կողմից, այլ հասարակության այն շերտերի կողմից, որոնք սպոր ներկայացնում են, եթե ոչ լրիվ կուսակցությունը, գոնե տարբեր մարդիկ, մեկը ներկայացնում ա միջին շերտի, ասենք, առևտրականներին, մեկը ներկայացնում ա միջին շերտի ըստ պայմանական, ասենք, ծրագրավորողներին եւ հաշվապաներին, բանկի աշխատողներին եւ այլն։ Հիմա ինչ ա կատարվում ցանկացած քաղաքական ուժի հետ։ Նա աշխատում ա իր սոցիալական պատվերը կատարել, ուրեմն աշխատում ա վերևի շերտի իրավունքները տարածի նաեւ իր շերտի վրա եւ հնարավորին չափ արգելք հանդիսանա ներքևից, որ հանգարց մարդիկ չներթափանցեն իրենց շերտի մեջ։ Դեռ Սերյան Օհանյանի ժամանակ, ուրեմն պաշտպանության նախարարության իր օրոք, նա բարձրացրեց կոռուպցիայի պլանկեն սարսափելի, անհասանելի բարձրություններ։ Դա բնականա մեծ դրական դեր խաղաց։ Ես նկատի ունեմ, ասենք, այդ վիճակահանություններ, բան, դե բնական է, այդքան երեխա չենք, հասկանում ենք, որ վիճակահանությունը դա վիճակահանությունն է որոշակի մարդկանց համար, իսկ մի ինչ-որ փոքր մարդկանց քանակ այդ վիճակահանության ընդհանրապես չեր մասնակցում, կամ այդ ինչ-որ մարդու պայմանական օլիգարխի երեխայի այդ շարը երևի անձամբ պաշտպանության նախարարն էր գալիս քաշում։ Ու այդ պլանկեն շատ բարձր լինելով 50-60 հազար դոլար մոտավորապես այդպես թվեր էին հնչում, այդ պլանկեն անհասանելի է միջին շերտի համար, դա մի բնակարանի գումար է։ Եվ հիմա իրանք իրենց կարծիքով փորձում են այդ դրական բանից օգտվեն, վերին շերտի դրական բանից օգտվեն։ Մեր մոտ շատ հիմար մենտալն է ձևավորվել, ասենք, մեր երկրում, մեր ազգաբնակչության մեջ, չկան վատ բան տեղի ունենում, ասում ես, ինձանից լավ տղա է, ասենք, մեկը թքեց, ինձանից լավ տղա է, խիա թքում, միջոկը գցեց, ինձանից լավ տղա է, ախտոտում, ասենք, փողոցները, ինձանից լավ տղա է, բանակ չի ծառել, այն դեպքում, որ դա վատ տղաներն են այդպես վարվում, ու հիմա իրենց կարծիքով, ասենք, դա դրական կլինի, եթե իրենց մեջքի հետևը կանգնած սոցիումի մի հատված օգտվի օլիգարխիկ հնարավորություններից, բանակից օրինական խուսափելու ձևերից, եւ իրենք պլանկան 50-60 հազար դոլարից իջացնում են 10 միլիոն, դա մոտավորապես 20-22 հազար դոլար է։
Դա այդ ձևի բացատրություն իմ կարծիքով կարելի է տալ քաղաքական կամ ասենք սոցիոքաղաքական տեսակետից։ Ռազմական տեսակետից գիտեք ինչ կա, եթե արդարությունը չլիներ ժամանակին իր բարձունքի վրա, օրինականությունը եւ արդարությունը, մենք այսքան փոքր Հայաստան չենք ունենա, ինչքան էլ ռուսական եւ թուրքական կառավարությունները կիսաօրինական իրար հետ բարիշ էին 100 տարի առաջ։ Այդ անհավասարությունը ստիպում էր, որ զինվորը թողեր իր զենքը եւ գնար իր ընտանիքին տիրություն անելու։ Այդ անարդարությունն էր բերում դրան, որ Ղարսը առանց դիմադրության հանձնվեց։ Իհարկե, այնտեղ կային նաեւ բոլշևիկների պրոպագանդան, իհարկե, կային նաեւ դաշնակցական ղեկավարության քաղաքական սխալները։ Իհարկե, այդ ամեն ինչը կար, բայց գլխավոր պատճառը անարդարությունն էր։ Ու հիմա, ասենք, եւս մի հատ անարդարության մեծ գործոն առաջ քաշել, դա չեմ կարծում, որ կարա ինչ-որ ձևով պիտանի լինել։ Դա հակառակը կարա խաղա բացասական դեր։ Իսկ եթե վերցնենք կոնկրետ պրագմատիկ տեսակետից, լավ, 10 միլիոնը քանի հոգու աշխատավարձա դառնալու 2 տարվա։ Իսկ եթե 2 տարուց հետո ռեզերվները, իսկ այն մարդիկ, ովքեր որ կարան իրանց թույլ տան այդ 10 միլիոն դրամը տրամադրել եւ դրանից բխող համապատասխան մարդկանց քանակի պակասը դիրքերում են, կարողանալու են կոմպենսացնենք։ Չեմ կարծում, որ կարողանա։ Դա նույնիսկ հնարավոր չէր լինի, եթե իմ ասած բանը կիրառվեր, ես նկատում եմ բոլոր Հայաստանի քաղաքացիները, նաեւ կանայք, ռազմական պատրաստություն տեսնեին։ Անգամ այդ պարագայում մենք այդ անցքերը չենք կարնա փակենք։ Մենք հիմա հսկայական անցք ունենք հայ-թուրքական ոսմանների հետ սահմանն ա մեր մոտ հսկայական անցք, որտեղ մենք այդ ոնց որ ասած բրթել ենք մեր պարտականությունը Ռուսաստանի զինված ուժերի եւ սահմանապահ զորքերի վրա։ Այդ անցքը հլը չփակած, չէ՞ որ գոնե երկրորդ շերտով, ասենք ռուսական զորքի մեջքի հետեւը գոնե պիտի կարողանաս դու անես։ Հիմա էտի բոլչի, հլը մի երկու հատ անցք էլ հիմա ենք բացում։ Տեսեք, մենք օրենքի, ըստ մեր գործող օրենքի, հիմա 27 տարին դրացած անձինք, երբ որ վերադառնան կամ կարող են վերադառնալ Հայաստան եւ որպեսի քրեական պատասխանատվության չենթարկվեն, իրենք 3.6 միլիոն դրամ են վճարում։ Հիմա նախագծի հեղինակն ասում է, որ այս նախագիծը ուղղված է հենց այն երիտասարդներին, ովքեր Սփյուռքում են բնակվում, եւ նպատակն էլ այն է, որ իրենք չսպասեն 27 տարին լրանալուց հետո վերադառնալ, վճարել ներկա գումարը եւ չենթարկվել քրեական պատասխանատվության, այլ վերադառնալ մինչեւ 27 տարին, վճարել 10 միլիոն, 1 ամիս ծառայել ու զին գրքույկ ստանալ։ Ես ուզում հասկանալ այստեղ մեկ չոր բաներ եմ ասում, ու այնով որ խուսափելա իր տղամարդկությունը հաստատելուց, ինքը ընդհանրապես Հայաստանում պետքա թե չէ մեծ հարցականը։ Բայց եթե այդ չորությունը դնենք մի կողմ, պրագմատիկ տեսակետից նայենք, մենք համոզված ենք, որ մենք այտենց հոգով փախնող քաղաքացիներին, ասենք, ոչ մի ձևով չպիտի պատժենք։ Ես չեմ ասում դատենք, նստեցնենք, բայց սպուգանքները պիտի մնան։ Իսկ եթե նախորոք մարդը մուծելու հնարավորություն ունենա, դուք երիտասարդ եք, չեք հիշի, ասենք, 90-ական թվականներին ինչ էր կատարվում եւ 2000-ականների սկզբում։ 100 դոլարով հարցեր էին լուծում եւ հաճախ լինում էին, ասենք, զորամասեր, որտեղ եթում էին եւ զորամասի տարածքում, որ պիտի մի 700 հոգի մարդ լինի, 50-60 հոգի մարդ էր, որտեղ մնացածը 20 կամ 30 դոլարով ուվալենի էին գնում, 100 դոլարով օտպուսկ էին հետում, 500 դոլարով տեղափոխվում էին մի պաշտոնից մյուսը, ու ես այդ հսկայական գումարները անօրինական ձևով գալիս էր, լցվում էր մարդկանց գրպանը, Փիլակյանով բարձանում էր, թե չէ, դա ուրիշ խնդիր է, բայց հարցն էնա, որ դա բերում էր մեր ռազմական տեսակետից սարսափելի անկայուն վիճակի։ Դու շատ վտանգված երկիր ունեիր այն ժամանակ։ Ուղղակի թուրքը այն վաղ մեզանից ոչ պակաս սարսափելի վիճակում էր պահում իր բանակին, ստրկատիրությունը իրանց մոտ էր տարածված, երբ որ երեխեքին գալիս փողով առնում, տանում էին տուն, ես տենց եմ ասում, էլի ստրկատիրություն։ Փառք Աստծո, թուրքերը երբ որ կամաց-կամաց սկսեցին զարգանալ, մենք մի քանի քայլ այդ առումով ավելի առաջ էինք ընկած։ Հիմա փաստորեն մենք պատրաստվում ենք նույն բանը անենք, ուղղակի օրինական դաշտ մտցնելով,
Չէ՞ որ դա միայն անօրինականության դեմ առնելու դեմ չէր, երբ որ ասենք այդ կոռուպցիայի պլանկեն բարձրացվեց, այլ նաև մեր մարդունակությունը բարձրացնելու խնդիրը լուծվում։ Իսկ հիմա դու մեր մարդունակությունը ընկնելու օրինական ձև ես քթը։ Ինչ իմաստ ունի մեր օրինակ բանը մարդունակությունը իջացնել, դրա իմաստը որն է, թշնամական գործողությունը, թե ասենք անհեռատեսություն։ Ինձ թվում է ավելի շուտ անհեռատեսություն, երիտասարդները փորձում են աչքի ընկնել, բայց ավելի ոչ պակասխաններ եղել է, եթե հիշում եք մի տարի առաջ, ոչ երիտասարդ կուսակցության ուժի կողմից և դեպուտատների կողմից նմանատիպ մի հատ նախագիծ էին առաջ քաշում, որ 18 տարեկան երեխեքը չլինեն սահմաններում, 18-ից 20 միայն պայմանագրային փորձառուները, թե փորձը որտեղից պետք է ձեռք բերեն, եթե 18 տարեկանում դիրքեր չբարձրանային, դա չգիտեմ, ես չեմ ասում, ստացվում է, որ 18 տարեկանը մերն է, 22-ը մերը, չի՞ հա։ Նախագծի հեղինակ ասում է, որ գումարները, որոնք օրինակ կհավաքագրվեն այն մարդկանցից, ովքեր որ կցանկանան օգտվել օրենքի այս նախագծից, կուղվեն պայմանագրային զինծառայողների աշխատավարձերին, բանակի կարիքները հոգալուն, դա հստակ, այսպես ասած, պատճառ չէ, փորձելու ցույց տալ, որ ուզում են լավ բան անել բանակի համար։ Շատ լավ բան են ուզում անել, թող իրանց աշխատավարձները բարձրացնել ու փոխարեն սպաների աշխատավարձը բարձրացնեն։ Բան են ուզում բանակի համար անեն, թող իրենց պրեստավիտերսկի ծախսերը, իրենց մեքենաներից հրաժարվեն, դրանց փոխարեն մի քանի տասնյակ կամ մի քանի 100 ավել զրահատեխնիկա գնեն։ Շատ են ուզում, ասենք, երկիրը ավելի պաշտպանված լինի, թող էքսպերտների հետ շփվեն, զրուցեն, հետո նոր նման նախաձեռնություններ անեն։ Էլի եմ ասում, սրանք երիտասարդ են, լավ հասկացան, բայց ոչ երիտասարդները մի տարի առաջ։ Չէ, ուղղակի մարդիկ մենքամ են մեծամտացել, իրանց թվում է, իրանք ամեն ինչից հասկանում են, ամեն ինչից գիտեն, ամեն ինչ, տնտեսությունից հարց չկա, ռազմական գործից հարց չկա, կարճ ասած ամեն ինչից տեղյակ են, բա ինչի համար ընդհանրապես ռազմական կամ մյուս բնագավառի էքսպերտը այդ դեպքում, մի քիչ թող ուշքի գան, էլի հասկանան, որ իրանք ընդհանրը մարդ են, մարդու ուղեղն էլ ասենք, ինչքան էլ սուպեր կոմպյուտերի հնարավորություններ ունենա, մեկա 100-ը սուպեր կոմպյուտեր առնում, երբ որ լուրջ հարցեր լուծվում, ու ինքը այդ 100-ից մեկը կարա լինի, ոչ թե այդ 100-ի փոխարենը լինի, կարճ ասած իրաց մեծամտությունը մի քիչ որ մի քանի անգամ ձեռքները կրակին կպնելուց վառվի, երևի կփոքրանա ու կսկսեն մի քիչ ավելի լուրջ նայել իրաց պարտականությունները։ Պարոն Վարդանով, երբ հարցին անդրադարձել էր պաշտպանության փոխնախարարը, նա ասել էր, օրինակ, կան բազում հարցեր, որ կոնկրետ իր համար անհասկանալի են, օրինակ, ինչու են ընտրել, օրինակ, 10 միլիոն չափի գումարը, եթե ոչ, ասենք, դրանից շատ կամ քիչ, կամ ինչու են ընտրել մեկ ամիսը, եթե ոչ, օրինակ, մեկ շաբաթ, երկու շաբաթ կամ օրինակ երկու ամիս եւ այլն, հարցերը բարձրացվել էր, ձեզ համար կան դե պատասխաններ, ինչի համար իմ առաջի հատվածը, ասենք, իմ պատասխանի հենց դրան էր ուղված, որ իրանք իրենց, ասենք, ումը իրանք ներկայացնում են, այ իրանց ֆինանսական հնարավորություններն են հաշվի առել։ Մեկ ամիսը ձեզ, ըստ ձեզ, որպես ռազմական գործին ծանոթանալու մասին է խոսքը։ Այո, գործիչ, ձեզ, ըստ ձեզ, մեկ ամիսը բավարար է, որ մարդը ունենա պատերազմող իրավիճակում գտնվող երկրի զինվորին համապատասխան գիտելիքներ, փորձի մասին չեմ ասում, գոնե գիտելիքներ։ Ոչ, որ անվտանգության քիչ չունենա։ Մի տարին էլ է քիչ, երկու տարին էլ է քիչ։ Բժշկության մեջ, եթե լավ բժիշկը, ինքը անգամ շատ մեծ համբավ ունենալու հետ ու հետն էլ տարիք ունենալու հետ միասին մեկա սովորում է, նա ռազմական գործն է։ Ռազմական գործը դինամիկ զարգացող գիտություն է, ու ընդհանրապես ամեն ինչից ոնց որ տեղյակ հնարավոր չի լինել, ընդհանրապես, չէ, նույն ձևով ռազմական գործից, ու եթե դու ուզում ես ողջ մնաս մարտի դաշտում, դու պիտի անընդհատ սովորես, մի ամիսը ընդհանրապես զենք բռնելը սովորացնելն արդեն դժվար այդ կարճ ժամանակում, ուր մնաց, որ ինքը պատերազմական իրավիճակում թնդանոթի միջ չլինի, կարճ ասած դա, էլ եմ ասում, պատվեր էր կամ նենց ոնց որ իրանք են հասկացել, ասենք, սոցիալական պատվեր էր հետնել իրանց հնարավորությունների սահմանում,
10 միլիոն դրամ, դա հավատացեք, այդ միջին շերտի համար այտենց մեծ գումար չի, մի կես տարվա մեջ կհավատեն։ Բայց մեծ գումար է այն մարդու համար, որ սոցիալապես անապահով է ու ստացվում է նորից նույնը, աղքատի երեխան շարունակել է ծառայել սահմանում, հարուստի երեխան գումարտա ազատվի։ Այո, ուղղակի հարուստի հաճույքներից չակերտավոր օգտվելու է նաև միջին շերտը, այն դեպքում, որ հակառակը որոշ բաներից այն հարուստներին զրկել է պետք, որոշ պարտականություններ, չես կարում օրենքի ուժով անես, դու կարաս կողքից ազդես, որ բոլորը հավասար լինեն, այ, ես չեմ հիշում, դա ձեր եթերում եմ պատմել, մի շվեյցարական բանակի զբոր էր անցնող խմբի հետ թեթև շփվեցի, որտեղ ռուսերեն խոսացող Ռուսաստանից գնացած տղաներ կային, ու այս պահակը հենց հետաքրքիր էր, էլի ինքը մի բանկի բաժանմունքում պահակ էր, ասում եմ, լավ, որ գալիս ես, ինչ-որ հաճույք ունես տեղ, դե ասում են պաստրիլյալ կենտղերք հետ շփվելուց բացի, ասում եմ, մեկ է գերագույն հաճույք ունեմ, մեկ է գոռաց, դե շարքային ես իմինչ, ու մեկը առանց վազելու քայլելով եկավ, ասես ծանոթացի, իմ բանկի կառավարիչն է, իմ ենթականը։ Հասկանում եք, բանկի կառավարիչը Շվեյցարիա, նույն շարքային զինվորն է, այդ հավասարությունը, այդ հասարակությունը իսկական դարձնում է մոնոլիթ, անկախ դրանից, որ այնտեղ 3-4 ազգ են ապրում, մոնոլիթ է դարձնում ու իրան հաղթել պաշտպանական մարտի մեջ ուղղակի անհնար է։ Հիմա եթե մենք դա չենք գիտակցում, որ մենք պետք է որոշ հարցում լրիվ հավասար պայմաններ ստեղծենք, այլ նորից արտոնյալ ինչ-որ շերտեր ենք առաջացնում, դա խոսում է միայն ու միայն մեր ոչ հեռատեսության մասին, չեմ ուզում ավելի կոպիտ բառեր ասեմ։ Օրինակ ձեր հասարակական կազմակերպությունը երիտասարդներին ռազմական գործ է սովորացնում, կամ այլ կերպ ասած ողջ մնալու արվեստի մասին գիտելիքներ համընդհանուր, որքան ժամանակ է անհրաժեշտ երիտասարդին, կամ դուք շփվում եք նրանց հետ, հասկանալու համար, որ նա որոշակի չափով տիրապետում է ողջ մնալու արվեստին։ Մենք ունենք երկարաժամկետ գործեր, որը ամենակիչը կես տարի։ Այսինքն ուզում եմ ժամկետային առումով հասկանամ, որ այս մեկ ամիսը որքանով է համադրելի։ Կես տարի, բայց այդ կես տարուց բացի, մեկ-երկու անգամ էլ հավաքներ 10 օր կտրվելով, ասենք, բանից, քաղաքից, քարվաճարում հիմնականում, փաստորեն կես տարի և հավաքներ, այն ինչ-որ ի դեպ ես առաջարկում եմ դպրոցում արվի, ՆԶՊ-ի դասեր և հավաքներ, ոչ թե միայն ՆԶՊ-ի դաս կամ միայն հավաքներ ճամբարային, այն ինչ-որ ասենք մի պահ առաջարկեց կրթության նախարարը, մեկը մյուսին, ոնց որ ասած լրացնող, դա էլի եմ ասում հավերժ պրոցես է, ուսումնական, եթե դու մի քիչ ավելի շատ ես ապրել ուզում և մինիմալ գիտելիքների համար ամիսներ են պետք, ամիսներ դաշնային պայմաններում, մի ամսում լավագույն դեպքում համազգեստ կհակցնես, սովետա-ռուսական սիստեմը կմասնես հավսար զգաստ շարային քայլել, բայց պատերազմել և պատերազմի դաշտում ողջ մնալ, դա չես սովորացնի, փաստորեն իրանք արչի ընկերության տենց մի հատ գործողություն են անում, չգիտակցելով երևակայի, որ իրական մարտական վիճակը կարա ստեղծվի ցանկացած պահին, եւ այդ ցանկացած պահին այդ մի ամսում ուղակի ասենք ժամանակ անցկացրած կամ թեկուս տանջված քրտնած շարայինով արևիտակ կանգնած, բայց ընդհանրապես մի ամիս ձենքը ձեռքը բռնած տղան մաքուր թնդանոթի միս է, մաքուր։ Դուք կողմ եք նաև աղջիկների ծառայությանը, մենք պարբերաբար դրա մասին։ Ես ոչ թե կողմ եմ, ես կարծում եմ, որ դա պարտադիր պայման է։ Բայց դա հնարավոր է, օրինակ Հայաստանում, երբևէ ինչ-որ մի օր պատկերացնել, որ Իսրայելի պես նաև Հայաստանում աղջիկները պարտադիր զինվորական ծառայության կգնան։ Մենք Իսրայելին հիմա այս պահին չենք հասնի, որտեղ Իսրայելը եթե միջև կարծեմ 14 թվական ուներ կանանց կորպուս, առանձին կանանց զորամասեր, թեկուս մեծ զորամասերի մեջ փոքրիկ գումարտակներ կանանց, որոնք լրիվ առանձին կենցաղով էին, առանձին վարժանքներ, մեկ-մեկ ընդհանուր ինչ-որ վարժանքներ էին անում, պատերազմական իրավիճակում երկրորդ գիծ էին ապահովում, հիմա իրանց մոտ այդ կանանց կորպուսը վերացվել է և ընդհանուր բանակը, մենք այդ ընդհանուր բանակին ես չեմ էլ ցանկանա, որ գանք միանգամից, շատ ունենք դրան հասնելու, երբ որ մարտական ընկերոջը դու տեսնես մարտական ընկեր, այլ ոչ թե քո սեռական ոտնձգությունների առարկա, չէ, թեկուս այդ
70-ական, 80-ական թվականի Իսրայելի բանակիցի ձևը ընդունենք, որ աղջիկը ռազմական գործ սովորի։ Աղջիկը ռազմական գործ սովորի և թեթևացված ծառայություն տեսնի։ Եթե աղջիկը բանակում ծառայեց, արդեն ոչ մի շերտով ցանկություն չի լինի ղզիկ լինել, որովհետև կարող է իր անտրած աղջիկը բանակում ծառայած լինի, որտեղ իրանց դերերը կփոխվի, թե որն է որցը լինելու, որը էլ շատ անհասկանալի կթվա էլ։ Բոլորը, որ գնան ծառայեն, դա համծնելությանը կօգնի, հաշվի առնելով ոնց են ասում հայ կանայք երեխեքին, քարի մեջ արուն կա ու արունից շատ են խուսափում, բանակից խուսափելու խաթրել վրազ-վրազ մինչև 20-21 տարեկան երեխեք կունենան, 2-3-4, ինչքան մեծ քանակ, ասենք, երեխեքի նշես, որ բանակից ազատվում ես, աղջիկ ջան, այդքան երեխան կհասցնեն բերեն, 18-ից կսկսեն բերել, մի երեխա շատ ասնես 16-ից կսկսեն բերել, մի երեխա շատ ասնես 14-ից, իսկ երիտասարդ տարիքում ծնված երեխաները բնական ավելի առողջ են, ավելի առույգ են եւ այլն եւ այլն։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Վարդան։ Ես եմ շնորհակալ։ Մեր զրուցակիցը ողջ մնալու արվեստահասարակական կազմակերպության ղեկավար Բովա Վարդանովն էր, այսքանը կհանդիպենք։